Հերցագրվել է մեկ պատգամավոր Արեկնազման ուկյան ամեցիք։ Այս էլ որերորդ անգամ ազգային ժողովի լիագումար նիստերի ժամանակահատվածում Ալեն Սիմոնյանը մեծ խմբով մեկնում է գործուղման, իսկ իրականում տուրիստական շրջագայության։ Ին Մանուկյան, դուք հարց եք տալիս։ Այո, հարց եմ տալիս, եթե համբերեք կլսեք։ Ուզում եմ որպես հարց ձևակերպել։ Եվ դա բնականաբար պետական բյուջեի հաշվին, ու ստիպած եմ լինում իմ հարցերը հղել ոչ հասցեատիրոջը։ Ուրեմն, ինչով է պայմանավորված 11 հոգանոց պատվիրակության մեկնումը Ինդոնեզիա, ինչքան է դա նստելու Հայաստանի հպարտ հարկատուների վրա, ինչ արդյունքներ է ստանալու Հայաստանը Ալեն Սիմոնյանի այդ այցից։ Ավարտեցիք։ Տիկի Մանուկյան, տեղեկացնեմ ձեզ, որ ազգային ժողովը ունի տարբեր միջխորհրդարանական հարթակներում պատվիրակություններ, պատվիրակությունների կազմերը հաստատվում են ազգային ժողովի խորհրդի կողմից, որի անդամ են նաև ձեր խմբակցության ներկայացուցիչները։ Ալեն Սիմոնյանը չի մեկնել Ինդոնեզիա շրջագայության, Ալեն Սիմոնյանը մեկնել է Ինդոնեզիա որպես միջխորհրդարանական միությունում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակության ղեկավար։ Շնորհակալություն։ Համեցեք արձագանքի համար։ Իրականում իմ հարցերին դուք խուսափողական պատասխան տվեցիք, եւ ես ուզում եմ ընդգծել, որ այս խորհրդարանում Ալեն Սիմոնյանը միակը չէ, ով տուրիստական տոմս է շահել։ Քաղ պայմանագրի պատգամավորները հերթով մեկնում են շրջագայությունների, զրո արդյունք տալով Հայաստանի եւ լիքը անձնական տպավորություններ ստանալով եւ կրկին պետական բյուջեի հաշվին։ Տիկին Մանուկյան, ստիպված Լրություն դալիճում։ Ստիպված եմ ձեզ նաև տեղեկացնել, որ գոյություն ունի ազգային ժողովի կայք, որտեղ հրապարակվում են ազգային ժողովի նախագահի որոշումները, որտեղ ներկայացված են բոլոր պատվիրակությունների այցերի նպատակները, ծախսերը, կազմերը։ Տեղեկացնեմ նաև, որ պարբերաբար տրվում են հաշվետվություններ, եւ նաև տեղեկացնեմ, որ ձեր նշած շրջագայությունների ընթացքում ցավոք հաճախ միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները մեկնում են եւ բարձաձայնում են այն հարցերը, որոնք բխում են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շահերից։ Օրինակ ես կարող եմ խոսել որպես ԵԽՎ պատվիրակության ղեկավար եւ ձեզ հիշեցնել, օրինակ, վերջերս ընդունված երկու բանաձևի մասին, որտեղ կան կետեր, որոնք շատ կարեւոր են մեզ համար։ Ձեզ էլ խորհուրդ կտամ փոխել ձեր ոճը, որովհետև արդեն հոգնեցնում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, նաև ուզում եմ հիշեցնել, որ ազգային ժողովում աշխատանքները նույնպես արդյունավետության առումով ուղիղ կապ ունեն Հայաստանի զարգացման հետ, և խնդրում եմ, որպեսզի գործընկերները այդ տրամաբանությամբ առաջնորդվեն, թե հարցեր ձևակերպել։